Պարոն Հարությունյան, ինչպես կարող ենք բնորոշել բնութագրել այս պահի դրությամբ սահմանադրական բարեփոխումների գործընթացը, իհարկե հիմքում տեսնելով նաև ներքահայկական իրողությունները։ Շնորհակալություն հրավերի համար։ Ըստ էության այսօր կարծես թե կամի թեմա խոսքը սահմանադրական բարեփոխումների մասին է, որը քաղաքական դաշտը բաժանել է երկու մասի, ընդ որում իշխանությունները հասկանալով, որ վերարտադրության որևէ ռեսուրս չունեն, որովհետև հենց նույն 13 թվականի նախագահական ընտրությունները ցույց տվեցին, որ իշխող ուժը հանձինս հանրապետության նախագահի իրենք մրցակցությունից վախենում են և պատահական չէր, որ եղան ճնշումներ մինչ առաջադրումը, ասենք այն ժամանակ երյակ էր, ասենք Բարգավաճ Հայաստանի վրա, դաշնակցության վրա, ՀԱԿ-ի վրա եղան գաղտնալսումներ և շատ անհասկանալի էր, չէ՞, որ ասենք 46% միասին ձայն հավաքած պարլամենտական ուժերը չունեցան թեկնածու։ Այսինքն Սերժ Սարգսյանը և հետագա ընթացքը ցույց տվեց, որ անգամ Ռաֆի Հովանեսյանը, որ համենայն դեպս կարելի է ասել միջ ընտրությունները 5-7% համարենք իր համար ցանկալի արդյունք էր եղել միշտ, պաստորեն հավաքեց նույնիսկ ասենք պաշտոնական տվյալներով այդքան ձայն, էլ չեմ ասում, որ ըստ էության, ասենքն Ռաֆի Հովանեսյանը կարելի է ասել հաղթել էր։ Այնպես որ իշխանությունները, քանի որ չունեն, կրկնում եմ, վերարտադրման ռեսուրս և իրենք նախագահական ընտրությունների հետ կապված լուրջ պրոբլեմներ են ունենալու, որովհետև Սերժ Սարգսյանը չունի իրավահաջորդ, ասենք քաղաքական իմաստով այդ անժարանք ասենք, և բնական է, որ իրենք փորձելու էին վերարտադրվել այլ կերպ և կարծես թե սահմանադրական բարեփոխումները իրենց համար փրկ օղակ էին, և նույնիսկ ասենք, եթե հիշում եք 12 թվականին, երբ որ դաշնակցությունը և Բարգավաճը շրջանառության մեջ էին դրել այդ թեման սահմանադրական փոփոխությունների, իրենք հանրապետականները դեմ էին։ Ես ցավում եմ դաշնակցության համար, որ դաշնակցությունը ազատության հրապարակ գնալու փոխարեն նախընտրեց հանրապետություն փողոցից շենքերի արանքով գնալ Մելիք Ադամյան փողոց։ Այսինքն այսօր որևէ կերպ փորձել ասել սահմանադրությունը, ասինքն բարեփոխենք, որովհետև չգիտեմ ինչ որ բան է խանգարում, ես երկրի զարգացման համար ես հաստատ այդ կարծիքին չեմ, մեր կուսակցությունն այդ կարծիքին չի, համոզված եմ Հայաստանի բնակչության ճնշող մեծամասնությունը այդ կարծիքին չի, որովհետև այն Սիլվա Հակոբյանը, որ երգ ուներ, չէ՞, որ ասում էր Վաճիկը, Խաչիկը, չգիտեմ, Հրաչիկը, հիմա կներեք, ասենք Վաճիկը, Սաշիկը, Միշիկի թալանելուն, ասենք սահմանադրությունն է խանգարում, որ այսինքն ինչ որ ո՞ր կետն է խանգարում, ասենք սեփականությունը, որ խլում են, կամ ցինիզմը արդեն, որ իշխող կուսակցությունը հանձինս նախագահի, ասում է, իրավունքի գերակայություն։ Ինչ իրավունքի գերակայության մասին է խոսքը, երբ որ ասենքն ժողովրդին սեղմել են, ինչպես ասում են, անկյուն և փորձում են թալանել ամեն ինչ։ Սկսած, ասենք բիզնեսները խլելով չբավարարվեցին, ասենք կարմիր գծերը գծել, ասենք մարդը տնից դուրս է գալիս, արդեն պիտի փոխտա, ասենք Սաշեկին կամ չգիտեմ ում։ Այսինքն այդ իմաստով պարզվում է, որ սահմանադրությունն է մեզ խանգարում։ Այսինքն սահմանադրական փոփոխությունները այսօր իրոք ժամանակավրեպ են, եթե իշխող կուսակցությունը կամ այն մարդիկ, որոնք փորձում են պաշտպանել բարեփոխումների նկատի, օրինակ են բերում, որ ասենք ինչի ժամանակներ 2005-ին փոփոխություններից, բայց մոռանում են, որ 2005-ի սահմանադրական փոփոխությունները, ես ինքս պատիվ եմ ունեցել լինել 98 թվականին նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների նախապատրաստող հանձնաժողովի մեջ, եթե հիշում եք, նախ Քոչյանի ծրագրում կար այն ժամանակ, երկրորդ, ասինքն այն ժամանակ ինչպես մի եփվեց դա, և ի տարբերություն, ասենքն, որ շատ կարևոր կետեր փոխվեցին, մասնավորապես, եթե մնար նույնը, նկատ ունեմ 95 թվականի սահմանադրությունը, ապա հանրապետության նախագահը կարող էր, ասենք, ավշարի գործանում խաշ ուտելուց, ասենք, խորհրդակցել վարչապետի և ազգային ժողովի նախագահի հետ և արձակել պարլամենտը, ասենք, բայց փոխվեց այդ, ասենք, պարլամենտի դերը մեծացվեց, վարչապետի դերը մեծացվեց, և այսօր, պաստորեն, այսօրվա սահմանությունը էապես
լավն է եւ չի խոչընդոտում։ Ուրիշ խնդիր է, որ ընտրությունները կեղծվում են եւ պաստորեն այն ուժերը, որոնք կամա թե ակամա, ասեմ, ինչ որ ուզում են օգնել վերարտադրության, սահմանության փոխոսների մասին են խոսում, նրանք ըստ էության կրկնում եմ, օգնում են իշխանությունները վերարտադրվելու, որովհետեւ բոլորը հասկանում են, որ այն կետերը, որ այսինքն պիտի անցկացնեն, դա միայն կոպիտ ասած միջոց է լինելու վերարտադրվելու համար։ Եթե իշխանությունները նպատակ ունեն բարելավվելու, չգիտեմ, իրավունքի գերակայություն, մարդակենտրոն եւ այլն, եւ այլն, առաջինը թող ընտրական օրենսդրությունը փոխեն, դարձնեն 100%-անոց համամասնական։ Որովհետեւ փոխելուց հետո էլ հիմա, եթե իրենք սահմանությունը փոխեն, նորից Սերժ Սարգսյանը գնալու է Մալաթիա կամ Էրեբունու շրջան եւ ասի, ասենք, ավանդույթի համաձայն մեր կուսակցությունը ձայնա տալի Սամվել Ալեքսանյանին եւ ասենք Մհեր Սեթրակյանին։ Այսինքն ինչ է պատահի, դաշնակցությունը մտածում է, որ Սերժ Սարգսյանը նախկին կյանքում Ջեֆերսոնն է եղել, Սամվել Ալեքսանյանն էլ Համիլտոնը, ի՞նչ է փոխվել։ Բոլորը հասկանում են, որ սա նպատակ ունի։ Սերժ Սարգսյանը, եթե ունենար նախագահի կոպիտ ասած անցողիկ թեկնածու կամ գոնե մի քիչ մեկը, որ հնարավոր էր անցկացնել, իրենք չէին փոխի։ Իրենք հասկանում են, որ որպիսի իրենք, ասենք, մնա միջև 18, իրենք պիտի 17 թվի ընտրությունները կեղծեն, որը բավականին էլի դժվար է, բայց հեշտ է, որովհետև մեծամասնականով իրենք արդեն, ինչպես ասում են, ֆորա ունեն։ Հետո նոր դրանից հետո, ասենք, 18 թվականին նոր, ասենք, նախագահի ընտրությունները կեղծեն։ Իսկ դա իրենց արդեն չի հաջողվել, 18 թվականը ըստ էության Սերժ Սարգսյանի առջև չկար մեծ ռեսուրս ունեցող թեկնածու, և ըստ էության պարտվեց ինքը։ Այսինքն Սերժ Սարգսյանը, եթե մենակ էլ մնա, ես համոզված եմ, չկեղծեն, ինքը 50% չէ, ինքը 5% չի հավաքելու։ Այսինքն այսօր խոսել, ես ցավում եմ դաշնակ, որտեվ ես ասենք այդ կուսակցությունը, երբ որ փակել էին, մենք ասենք միտինգ ենք արել, մենք, չգիտեմ, նույն դաշնակցականների հետ ճանապարհ ենք, ես ցավում եմ իրենց համար։ Իրենք ասենք իրենց շարքերում էլ, որտեվ մեր տղաները շփվում են, եւ ան իրենք շարքերի հետ էլ, այդ շարքերի կարծիքը չի։ Իմ համար դաշնակցությունը Հրանտ Մարգարյանն, Արմեն Ռոստամյանը, չգիտեմ, մյուսները չեն։ Իմ համար այն տղաներն են, որոնք Արցախյան պատերազմում, ասենք, արյուն տվեցին, զոհերն են, այն մարդիկ են, որոնք ի վերջո 100-ամյա, 100-քանի ամյա կուսակցություն են պահել։ Բայց այսօր, ասինքն, այդ կուսակցությունը, այն որ ասում է, կարճ ճանապարով կոպիտ ասած հանրապետություն փողոցից տանել Մելիք Ադամյան եւ ասել, որ, չգիտեմ, առաջարկություններ են կանում, կամ միտինգին ինչի՞ չեք մասնակցում։ Եթե կարծիք ունեք, եկեք ասեք, եկեք Ազատության հրապարակում համոզեք, եթե դուք ասում ենք մենք համար սկզբունք այն, եկեք ասեք։ Ես միշտ ասել եմ, ես պատրաստ եմ ցանկացած հանրահավաքի, ցանկացած քաղաքական ուժի հանրահավաքի գնալ իմ տեսակետը հայտնել։ Առավել եւս մի քանի ամիս առաջ դուք իրար հետ էիք, համենց մի քանի օր առաջ նույնիսկ։ Լավ, ենթադրենք բաները, հանրապետականը չէր նախաձեռնում սահմանադրությունը, սահմանության փոփոխություններ, դուք ինչ էիք անել։ Այսինքն այսօր լուրջ խնդիր ունի դաշնակցությունը, որովհետև այն ռեսուրսը, որ իրենք ունեն որպես, ասենք, ազգային կուսակցություն, իրենք կորցնելու են։ Ես համոզված եմ, սփյուրքնելը հաստատ դժգոհ լինելու, շարքերը շարքայիններին, մենք երևի ավելի շատ ենք շփվում իրանց շարքայինների հետ, քան թե իրենք։ Իրենց մոտ ես գիտեմ, որ, ասենք, նույն երբ որ Հովիկ Աբրահամյանը դարձավ վարչապետ, այն ժամանակ նույն այդ խմորումները եղել են, եւ իրանք շարքերի կարծիքը երբ որ հարցերն են, երբ որ իրանք մի մասը էլիտան, այսպես ասած, փորձելա գնալ կոալիցիա, շարքերը դեմ են եղել։ Այս անգամ ինչի՞ ժողով չարեցին, թող ժողովով ճշտեին։ Գնում ենք, թե չեն գնում։ Որտեւ այսօր խոսել սահմանադրական բարեփոխումների մասին, ընդ որում հույս ունենալ, որ, ասենք, իշխող կուսակցությունը իր համար ինչ-որ խոչընդոտներ է ստեղծելու, բացառվում է։ Ես ասել եմ, այդ երևի արդեն դարելա անխոսք, թևավոր խոսք, որ մոմի լույսի տակ մեկը սուրբ գիրքա կարդում, մյուսը ստորագրություն է կեղծում։ Հիմա Սերժ Սարգսյանի եւ հանրապետականի ձեռը մոմ չի կարելի տալ, իրենք կեղծելու են։ Իրենք էլի կեղծ, ասենք, ինչ դաշնակցությունը ինչ է մտածում, որ, ասենք, ինչ պիտի արվի։ Մեկ է, իրենք մեծամասնություն են պարլամենտում, հանրապետականները, ինչ ուզենան հետ են անցկացնելու, հանրաքվեն էլ կեղծելու են։ Այսինքն այսօր տանել այդ դաշտ ուղակի ծիծաղելը, ես էլ ասենք այն իմ համար նայել այդ բանը, այսպես ասած, փաթեթը ուղակի լուրջ չի, որովհետեւ բոլորս հասկանում ենք դա ինչի համար է։ Դա այն դեպքը չի, որ ինչ-որ մարդիկ ինչ-որ սկսել են մտածել,
ինչ-որ բանի իրավունքի գերակայության մասին, չգիտեմ, մարդակենտրոն սահմանադրություն, ինչ-որ կետեր կա, ի՞նչ է, ասենք հին Երևանը, որ խլում են, որ սահմանության որ կետն է, ասենք, խանգարում, որ չխլեն, ասենք, ավելի օգնում, որ խլեն, կամ չգիտեմ, մնացել, բիզնեսները, որ կիսում են, որն է խանգարում, ասեք ինձ մի հատ, կամ ասենք այդ նշանակումները, որ անում են, հայտարարակ նշանակումները, որ անում են, ասենք չկա մի բան, որ սահմանադրությունը, որ ասում են խոչընդոտ, ընդհանրեն ընտրությունները կեղծում են, հետո ինչ ուզում են, անում են, հիմա եթե մենք ուզում ենք, որ գոնե նախագահականի, երբ որ այդ ինստիտուտը կա, իրենք, ասենք նախագահականի դժվար է կեղծել, որտեղ մեր ժողովուրդը, եթե միշտ ուշադիր նայում ենք, նույն 96-ը, 98-ը, 2003, 2008, բոլոր նախագահական ընտրությունների ժամանակ, ասենք կոնֆլիկտն առաջացել է, որովհետև ժողովուրդը փորձել է իր կամքը, որ ասում է, իրոք արտահայտել։ Իսկ ազգային ժողովի ժամանակ մենք տեսել ենք, չէ՞, ասենք, հիմա ընդունենք, չընդունենք Նիկոլ Փաշինյանին, ասենք Սամվել Ալեքսանյանը սա ցիրուն ձևով հաղթեց։ Ստեփան Սաֆարյանին, ասենք, պլակատը հաղթեց, կարար վարորդը հաղթեր, հասկանում եք ինչ եմ ասեմ, որևէ մեկի, ասինքն Սերժ Սարգսյանը տանելի է կոլեկտիվ անպատասխանատվություն, եւ այն ժամանակ ասենք մենք չենք հասկանալու, հիմա գոնե ասում ենք Սերժ Սարգսյանն է մեղավոր, հիմա ինչ ենք ասելու, պիտի գնան ասեն Սամվել Ալեքսանյան, ինչի ասենց վիճակը վատ, իրա բետերները կգան կասեն վիճակը լավ է, այս մարդը բարեգործ է, ինչ եք ուզում իրանից, այս է լինելու, ասինքն այսօր Ջրբաժանը, այսօր այն դեպքն է, որ ես նախորդ անգամ էլ ասելուսնից մեկի ժամանակ ասեցի, որ Վահրամ Սահակյանի գիրքն էի վերջերս ձեռքս ընկավ, ճիշտ ասած վերսերն դեռ չեմ հասցրել կարդալ, բայց վերնագիրը դուրս եկավ, Վարձու ինքնասպանն էր, այսօր այն ուժերը, որոնք պաշտպանելու են սահմանադրությունը, հիմա Վարձու կլնեն, թե անմեղ ինքնասպաններ կլնեն, դա ակնհայտ է, դա ասում եմ, դա ինքնասպանությունը, դաշնակցությունը ես շատ եմ հարգում, երբ որ կրկնում եմ, ասենք 98 թվականին դաշնակցությունը փակված էր, մենք առաջինը ասենք 29-ին միտինգ ենք արել, գնացել ենք, բողոքել ենք, ասենք իմ համար ես շատ դաշնակցական ընկերներ ունեմ, եւ ես ցավում եմ, որ ասենք այդ կուսակցությունը, որ անցել է ճանապարհ, ու հիմա ասենք գնում է, ասենք այն ճանապարհով, որ գնացին մյուսները, անունները չեմ ուզում տալ, եւ ընդ որում ինքը շատ ավելի կարճ, շատ արագացված տարբերակով է գնում, հիմա շատ պարզ է, այնքան ակնհայտ է, եթե ասենք 1000 ներեգություն, ասենք մյուսների համար ինչ-որ փաթեթավորված տարբերակ, հիմա փաթեթ չկա, այդ սահմանցան փաթեթը իրանց համար փաթեթ չի հանդիսանալու, վերջ, ակնհայտ է, արտագաղթի համար պատճառը, չգիտեմ, խլել մլել սեփականությունը, ժողովրդի վիճակը, անվտանգության խնդիրը, որ մեր մոտ Արցախի անվտանգության հարցը, երբ որ արդեն խնդիրը, դրա պատճառը սահմանադրությունը չի, դրա պատճառը այն է, որ Հայաստանում իշխում է մի ուժ, որը ժողովրդի նույնիսկ 3%-ը, նույնիսկ իր կուսակցության անդամները իրենց, այն որ ասում է, հաստատ ձայն չեն տա, որտեղ մենք այդ նույն հանրապետականներ շարքայիններ կան, որոնք այն որ ասում են վերջի հայհոյանքները տալիս են իշխանություններին, ասենք չկա մի խավ, սկսած հասարակ մարդուց, զինվորական, ոստիկան, ձեռներեց, չգիտեմ ում ուզում եք ասեք, բոլորը դժգոհ են, չկա մեկը, ասենք անուն ասեք, բացի այն որ ասում են մի նախագահի շրջապատից իր այն որ ասում են թղթախաղի ընկերները, կազինոյի ընկերները եւ ասենք չգիտեմ խաշի ընկերները, մնացածը դժգոհ են, բոլորը դժգոհ են իշխանությունից, եւ այսօր ասինքն որևէ մեկը, եթե Դանթեի ասած այդ բարոյական փորձության ժամանակ չեզոքությունը անելու կամ իրեն միամտությունը անելու, որ ասում ամենադաժան տեղերը իրենց համար նախատեսված դժողքում, ես ուզում եմ, որ բոլորը սթափվեն եւ հասկանան, որ այստեղ քարյակ կլնի, երյակ կլնի, դուետ կլնի, կապ չունի, այստեղ խնդիրն է նա, որ ժողովուրդն է ամենամեծը, միլիոնյակ ասեմ, 3 միլիոնյակ չնայած մարդ չեն թողել Հայաստան, այսքան մարդ դժգոհ է, այսքան մարդ լինելու է հրապարակում, եթե այն որ ասում է հրավերը լինի, իսկ հրավերը լինելու է, որտեղ քաղաքական ուժերը, ընդդիմությունը նույնպես պատասխանատվություն է կրում այս ամենի համար։ Հարցեր կան, համոցեք։ Սահմանադրական փոփոխություններ համարել արտադրությանը նախաձեռնելիս, կարելի է այդպես որակել, իսկ սկզբանե շարտադրությունները, ինչպես ճիշտ նշեցի, կարվում էր իրավունքի գերակայություն, մարդակենտրոնություն, բայց կարծես թե ներկայում հայոց շարտադրությունները փոխվել են եւ շուրջանակվում են այն միտքը, որ դա կնպաստի ընդդիմության դերի բարձրացմանը եւ այլն եւ այլն, այս շարտադրությունները, այս փոփոխությունները ինչպես ուրեմն
Angliaiun, asum ei, te steva vor xoscar, norin gerazan sutian ne andin mutun, te norin gerazan sutian andin mutun. Hima ishcam mutun nere mișt, tân canumen unenal irenț andin mutun, asen cu sarcat andin mutun. Vor avea tev în ujere vor onk irok andin mutun, ne nasic nishcam mutun cien, bas naev irok asen ctume vor piti ishcam mutun ne pochvi, ev cantir nere lutvi. Et martik, et ujere hastat ankechzen. Իսկ իրենք ասենք են, եթե պիտի այդ թղթով սարքվի ընդդիմությունը, դա որ ասում է, սևակը ոնց է ասում, չէ՞, ասում է աշխարհում մի բան կա, որը ասենք չի կարելի սարքել այդ ճշմարտությունն, ասում է, չէ՞, դարեր շարունակ փորձել են սարքել կրակոցներով, չգիտեմ, կախաղ բաներին կախաղանով, բանոցին թել գցելով եւ այլն, բայց չի լինում, չէ՞, չի լինի սարքել։ Հիմա ընդդիմություն սարքելն էլ չի լինի, որտեղ ընդդիմություն այդ իմ համար նշանակում է ճշմարտություն ասել, թղթով չի լինելու։ Այսինքն, որ ասում է իրենց տնային կենթանի ընդդիմությունը, որ ասում բան էլի, ջերմոցային ընդդիմությունը իրենք փորձեն սարքեն, չսարքեն, չի լինելու, որտեղ ես ասել եմ իրենք, ինձ որ ժողովուրդը պապիկներ, տատիկներ փողոցում մարդիկ հանդիպում են, ասում են պարոն Հարությունյան, մեր վերջը ի՞նչ ալնելու, ասում Հարիկ ջան, մեր վերջը լավ ալնելու, իրանցը Կադաֆիից վատ ալնելու, իրանցը շատ վատ ալնելու։ Հիմա իրենք ի՞նչ էլ փորձեն անեն, ամբողջ ժողովուրդն է անդիմություն, այդ կուսակցական կնիքները կամ չգիտեմ պատմություն բանման երկրորդական է։ Մենք այսօր հասկանում ենք մի բան, Հայաստանի անվտանգության, ասենք, խնդիր կա։ Սերժ Սարգսյանը կոպիտ ասաց, խախտել է սահմանադրության, ասենք, երրորդ հոդվածը, որ չգիտեմ մարդը, նրա արժանապատվությունը, ազատությունը բարձրագույն արժեք են։ Ինքը, այն որ ասում է սեփականության 8-րդ հոդվածը, որ սեփականությունը ճանաչում, այսինքն խլում են իր մոտիկներն են խլում։ Էլ չեմ ասում մնացած, այսինքն որ հաշվենք 30 հոդվածի չափ ինքը խախտում է։ Այսինքն ինքը հիմա իրան ընդդիմություն պիտի սարքի, չկա այդ ընդդիմությունը, այն իր սարքած ընդդիմությունը ոտի տակ են գցելու։ Ու ես չեմ ուզում գա այն պահը, երբ որ ասում հայը հայի վրա ձեռք բարձրացնի։ Փողոցում գալա մի պահ, ես այդ Չարենցի են խելա ամբողջները խելագարված, որը ես ասում բռնին չեն ասելու, ջահել հանրապետականը, թե ջահել չի, չգիտեմ մեր հանրապետականի շրջակայքից է, պադվալից է, թե չգիտեմ ինչ որ մեկն է, այսինքն այս վիճակն է Հայաստանում, այսօր թղթով չի լուծվելու, այսօր որոշումը մի բանով մարդիկ բոլոր ռեսուրսները դիմանալու, այսինքն հասարակ մարդը ուղղակի, ասենք, բանի, չասեմ ինքնասպանության, բայց հուսահատության ամենաբան աստիճանում է։ Եվ դրա համար ընդդիմություն սարքելով ցույց տալ, որ տեսեք, եսի մեր ընդդիմությունն այն բանի ասած մեր ժորիկն է, այս չի լինելու այդ։ Այդ իրանց ժորիկ ընդդիմությունները չեն լինելու իրենց համար։ Դրա համար ես համոզված եմ, դա չի հաջողվելու Սերժ Սարգսյանին, ու մենք պիտի ոլորտես ամեն ինչ անենք, նաև այդ թվում մամուլը։ Հաջորդ հարց։ Ուրեմն նախ իշխանությունները իրենք չեն բերել որևէ փաստարկ, որ ասենք համադրական բարեփոխումները պետք են, այդ մեկ։ Երկրորդ, ցանկացած այն, որ ասենք իշխանությունը կա, իշխանության այսպես ասած ճակերտավոր շնորհիվ ձախողված են բոլոր ոլորտները, եւ արտաքին, եւ ներքին, եւ սոցիալական վիճակը վատ է, եւ անկախության նույնիսկ կորստի խնդիր կա, եւ որ գլխավոր հրամանատարը, այսինքն սահմանների վրա անհանգիստ է, ինքը ոնց էր ասում, չէ՞, ասում, թե խրամատում զինվորը չի կրակում, ապա չգիտեմ ինչ, չէ՞, բայց դեպքում թե գլխավոր հրամանատարը, այն որ ասում է անաշխատունակ է, ինքը գնում է հանգստանալու այն ժամանակ, երբ որ սահմանները, ինչպես ասում են, անհանգիստ են։ Դա հենց այն է, որ նշանակում է, որ պիտի լինի գլխավոր հրամանատար։ Ինքն ասում, չէ՞, որ ասում է պատերազմ, կիսապատերազմ վիճակը, բայց կիսապատերազմ վիճակի ժամանակ մենք չունենանք գլխավոր հրամանատար։ Թե հույսս պիտի դույսերս դնենք, ասենք սա բաների Սամվել Ալեքսանյանի անոնը շատ տվեցին ականջիկ բանանից կարմերավ երևի ուզում ասեն իրանց վրա ենք հույսը դնելու, այսինքն գլխավոր պատերազմ ասա, այսինքն ի՞նչ է նշանակում Ամերիկան, որ նախագահական է, վատ երկիր է, այն էլ Հայաստանի պարագայում կրկնում եմ, երբ որ ընտրությունը կեղծվում է, գոնե ասենք այնտեղ իմանում ենք ում ենք ընտրում, քաղաքացին իմանում է ում է ընտրում, այսինքն Սերժ Սարգսյանը ինքը փաստարկ չունի, իսկ մեր այն փաստարկները, որ կա, այսինքն որ երկիրը կիսապատերազմական է, որ արտագաղթ է, որ իշխող կուսակցությունը կեղծում է ընտրությունները, եւ այդ ձևով ինքը արդեն ավելի կոլեկտիվ անպատասխանատվություն է լինելու, եւ ասինքն ինքը մի անգամ կեղծելով վայելելու է ամեն ինչ եւ Հայաստանը դատարկելու է։ Այդ են դրանք փաստարկները հիմնական, որոնք ասենք խոսում են այն մասին, որ ասում է սահմանադրությունը ձեռք չտալ։ Եվ նույն
în samandrakan gărkeri meci cartase gur, samandrucan pohohosner, dandach stapohokan, sunt scăzbunco, adică ce care li poheli, ince, pohohohe, irat zaradunčka, pohohohe, toh pohohe, asta e arati, asta e jamketit, heto scăzbit, cam micev, cam hortana, cam ijamana, cam aracharke, ince, iran kima matacesin, iran samar tasna directive. Այսպես ասած սարսափելի էր իրենց համար, որովհետև չկար տեխնացու կոպիտ ասած, այսինքն անցողիկ ռեսուրս ունեցող եւ այլ եւ այլն, ի վերջո Ռաֆի Ուայնսոնը ված չզգա, ասենք ինքը 5-7%-ից ավել չէր կարող որևէ չեն հավաքե պարլամենտը, այսինքն ու մեկ էլ միանգամից ասենք Սերժ Սարգսյանը, այն որ ասում է այդ ընթացքում են կեղծում, եթե Սերժ Սարգսյանի դեմը նույնիսկ Սամվել Ալեքսանյանը դներ, էլի Սերժ Սարգսյանը կանհանգստանար, ինքը անհանգստանում էր որ ամեն ինչ արեց այդ Օսկանյանի Զորաբյանի, այսինքն այդ գաղտնալսումները, որ Օսկանյանի վրա այդ փողերի լվացման հետ կապված, այսինքն այդ բան, այդ ինչի մոռացան, ինչ եղավ այդ փողերը, մաքրվավ, պրծավ, լվանալու խնդիր չկար, այսինքն ինչ պատահեց։ Պարոն Հարությունյան, դուք բավական երկար կանգ առաք դաշնակցության վարկագծի վրա, ես կուզեի հասկանալ, որքանով այս շարժումը կամ այդ նախաձեռնությունը քարյակի տուժեց դաշնակցության այդ որոշումից։ Ես ասեմ, իշխանությունները կարող փորձեն, կամ որոշ կայքեր փորձեն, ասենք ցույց տալ, որ դրանից քարյակը թուլացավ, կամ համենայն դեպս ընդդիմություն, ես չեմ կարծում, ես գիտեմ ավելի լավ է հիմա, քան թե հետո, եւ այստեղ պետք է ասեմ, ջերերը մաքրվում են, եւ հստակ պիտի ասենք ավելի լավ է ոչ թե վերջի պահին տենց ինչ-որ բան արվեր, եւ դրանից քաղաքը, որ ասեմ, ավելի դուրեղացավ ընդդիմությունը, եւ հստակ քաղաքական դաշտը, ասենք այսինքն սամանտական բարեփոխումները դարձել են ջերբաժան, այսինքն այն որ շահարկվում է որ տեսեք քարակը թուլացավ, չգիտեմ պարակտեցին, չգիտեմ ինչ, դա այն որ ասում եմ խոսակցություն չի, դաշնակցությունը այդ ռեսուրսը որպես մարդկայինով եւ որևէ այլ ձևով այդ ռեսուրսը չունի, որ եթե վաղը հեղափոխությունը լինի, այսինքն իրանք եթե չլնեին, եթե հեղափոխեն պապը շահկապի վարանտում, վերջինը չի, որ ասենք ինքն էլ քաշին որ փոքեն այդ շահկապը, չկա այդպես բան, հասկանում եք, այսինքն ժողովուրդն է, դաշնակցության էլեկտորատը, ես պատրաստ եմ, ու այսօր չգիտեմ, ոնց ենք ասում, ասենք երկին մեծեր, թող կանչեն ցանկացած դաշնակցականի, ես ասենք ապացուցեմ, որ ասենք իրենք այս քայլով նախ նպաստում են իշխանության վերարտադրության, եւ համես իրենց կողմից սկզբունքային, ասենք, որ ասեմ, եթե դուսակցությունը հաշվում ենք իր առած սխալները, ամենամեծ սխալներից մեկն է լինելու դա, որ այս պահին ինֆորմ դա կուսակցության կարծիքը չի համոզված, դա շարքերի կարծիքը չի, այդ շարքերը իրանք զարմացած են, շարքերը երեկ ես շատ-շատ մարդկանց հետ խոսել եմ, իրանք տեղյակել չէին, թե այդ ինչ որոշում ընդունվեց։ Այլ հարցեր, այդ դեպքում երևի թե ես կուզեի եզրափակիչ մի հարց տալ, ինչ եք կարծում, մինչ հոկտեմբեր 10 և դրանից հետո, ինչպիսի զարգացումների սցենար եք դուք տեսնում, զարգացումների ինչ ընթացք է կանխատեսվում։ Ուրեմն նախ իշխանությունները ինչ եւ դրանից հետո։ Ուրեմն իշխանությունները փորձում են, ասենք, տարբեր ձևով, ասենք, ազդել ընդդիմության դիմադիր գործիչների վրա։ Ասենք, ես օրինակ անձամբ ինձ վրա ասեմ, արդեն, ասման ներվերս չի հերիկում այդ հերախոսից, այդ գաղտնալեսումից, որտեղ մարդիկ կան, որոնք տարբեր, ասման հասկանում են, ասենք, զանգում եմ, մեկ էլ միանգամից ասում եմ, Արամ ջան, հերախոսից լեսվում է ու դնում է, հասկանում եք, այսինքն, որ կոպիտ ասած միշտ առավոտները, որ զարթնում եկի զանգում, ընկեր մայորին մի հատ բարի լույս եմ ասում, նորեմ, ասենք խոսում որևէ մեկի հետ, այսինքն նույնիսկ կոչում եք, գիտե։ Դե մայորևի մայորը, կարող արդեն բարձրացել են, չգիտեմ, փող գնդապետ է, բայց ամեն դեպքում, այսինքն տահաճը, ու ասենք իրանք տարբեր ձևերով փորձում են, այսինքն ինչ որ ճնշումներ, ես կգա պահը կասեմ իմ կոնկրետ իմ հետ կապված ինչեր են արել, մարտիկին գնաց է, ինչ որ փորձել են, այսպես ասած դատական բաներով մարդկանց վրա ճնշել են, որ ին վրա։ Ես այն ժամանակ ասեցի, որ 2013-ին բանի հունվարի 21-ին ասենք մեր տղաներից մեկին գնացել, բռնել տնից տարել, վարդենից ծեծել, ջարդել, որ ին դեմ ցուցմունք տա։ Այդ բոլորը, այն որ ասում է, հատ-հատ գիտենք, ասել ենք ու ասելու ենք, ու ես այն որ ասում է, հերախոսը հայկը անջատած եմ, բայց ասենք ինքեր մայորին էլ եմ ասենք, ասում եմ, որ ինքեր մայորը ձեր երեխեքի համար ենք անում, որովհետև սա այն դեպքը չի էլի, որովհետև Սերժ Սարգսյանը, որ գնաց տակը բան չի մնալու, ասենք ոչ հանրապետական է մնալու, այդ հանրապետական, ասենք Իրանով ավարտվելու է այդ, եթե Աշոտ Նավասարզյանը ԱՄԿ-ի կամ այլ ճիշտ ԱԻՄ-ի բանի վրա ստեղծեց կուսակցությունը, Սերժ Սարգսյանը, այն որ ասում է, տարավ միջև վերջ բանանելու, կործանելու հանրապետականը, եւ
Pacharul nu e vincit, e gale, e trama banacana. Ce te mi cu saxul, pahangel la mechi, e rajara cana, e tot cu saxul, e martun beruma. Ida nahaga, e marta vereja, ce luțelu, tu kim rajara cana, e pahangel, de voce în ceață e gnațec, uinca nu mai e. O să handra pe tacana, vera na lui. Ce nu mena lui? Pogoțul mechi, mă, urtem la pașci, de rang, vor te rița aracațan, e nu în martic, meța giuțan, pietre levantări pe drusane vor ușir vor. Bana, e te vazgen sarxane, vor ușir vor levante pe sani davacanat martic, piti lecven henceacan, e sor ser sarxane, că lecver gdarner henceacan cu sarxan, atena pe tacan, ce ca vor peset pisin cu sarxuțun. Ima bat ser sarxane, vreja luțun. În martcan, ci zurung, se închide rajaracana, pahangelen. Dre hamar vorpes etpisin, asincă chilinelu. Hima mer khntire vorna esur, yerevi ampopem yes naevim asatsnere. Vor karoganal, asincă minchev hoktemberi 10-ը khavakan konsultatsionari mijotsov, vor asma banar. Yes inkhs haytem nerkayasnelu, khoselu, asincă net handrahavakin. Vortev yes aselik unem, u asincă im arach himnakanum yeternere paken. Ասենք եւ ես ասենք իմ ասելիքը ասելու եմ հանրահավաքի ժամանակ ասել եմ ասուլիսների ժամանակ տարբեր հարցազրույցներով բայց ասենք մեծ լսարանի առաջ չեմ ասել ես այն որ ասում եմ համարում եմ մեր կուսակցությունը եւ ինձ նաեւ հիմնական բաղադրիչներից մեկը որը մինչեւ վերջ գնալու է երբ որ վերևից Բաղրամյան 26-ից Suzi, ce gite minciane razganume, ire nu arche lein vor spar numer, vor parun arățunian, duc ce vahe, e ca să-l tasne rechi într-o snărijă mâna ca să-l duc ce vahe, nu vor bana. Zezel, la seng, ce gite Danakov hpe, nici pe sercu azar i rechi, e val, e val, e sa se țivor, nah, ima haik babuhanian, e fovic abramen, nu-i suța cumen. E crort, manamat vor să-i hascați aia rahosel la somen, e șură meche ca mea rai rach aselem. Ser Sarxian, Ev Mikhail Minasian, ies mi-a zis gnaluiem, iete zerkes narcotic, parnec, sarkec, ce gitem vons. Ies mi-a zis gnaluiem, ies in samarumem, carria ca vore, arten, care le-a sel ierria ca vore, vahut spiti darna razga in hamazai nu ți-am dashing, ies hamarumem vor, meng et himnakan naev, ies pe sasmen mince vers, că rivă tăvă cu juriț, meng ne înclinelu. Isk tasin hajortog, inci iadar tunerec ductesc, mă uite, Orele sunt în acea zi, dar greunele dar cel nu-i nars la inaraj ca așa. Ai simțit că salinele inchior pula in, te vacan, te inchior, ce anas canale, ca hamakar kvats, motecum, cam țăragir, hetaga, gorsa o ținere. Am îndept cum ca nivor, atent, ieria ca, în urasma, inkne urakar ca bananelu, ce ne-ați urakar ca stăice în asfalt. Bati s-a muzvat, în vor, e fur tasin, asim că la casma kirfi, tasi hanra avaka, e vântați cum, asim că linii în ieluit neri, ne-ai vjovă vertic, artic neașat care vor, Ըստ դրա էլ նաև երբ որ կձևակերպի արդեն իշխանապողության հարցը հստակ ձեր սարսանի հրաժարականի հարցը հստակ այդ ժամանակ արդեն ընդհանրապես ժամանակային քարտեզի խնդիրն է առաջանալու եւ ես ասել եմ որ իշխանությունների հետ որևէ հարցում պետք չի բանակցել Միակ հարցը, որի հարցը կարելի է բանակցել, դա հրաժարականի ժամանակային քարտեզի մասին, այսինքն Սերժ Սարգսյանի հեռանալու ժամանակային քարտեզը։ Եվ համոզված եմ, որ քաղաքական ուժերը, ընդդիմադիր, իրոք ընդդիմադիր ուժերը գալու են այդ գաղափարին, եւ որքան շուտ այնքան լավ, իսկ իշխանությունները սարսափում են ժողովրդից, եթե, այսինքն հանրահավաքը կայացավ Ժողովուրդը հավաքվեց, իշխանության օրերը հաշված են։ Իրանք ոչ այդ ռեսուրսը ունեն դիմադրելու, ոչ էլ ասենք որևէ աջակցություն են նույնիսկ իրենց թիմի ներսում, որտեղ թիմի ներսում հասկանում են, որ Սերժ Սարգսյանը պատրաստ է զոհաբերելու ցանկացածին, եթե այդ մարդը անգամ, այն որ ասում եմ, ամեն ինչը դրել է Սերժ Սարգսյանի ընտրությունների ժամանակ։ Այսինքն իրենք էլ ներսից է ճակը տալու Եվ համոզված եմ, որ հաջողության ենք հասնելու։ Այսինքն մինչև 10-ը պետք է երյակը լուրջ կոնսուլտացիաներ անի, քաղաքական գործիչներ, ոչ խորհրդական կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, անհատներ եւ այլ, այսինքն բոլորը պիտի գան ու բոլորի խոսքը պիտի ասվի, որովհետեւ չպիտի մնա երյակի վրա, որ երյակը ինքը միայն որոշի, որովհետեւ այսօր այսինքն եկել է մի իրավիճակ, որ ցանկացած ընդդիմադիր ուժ նաեւ պիտի արժանի դառնա որը ժողովրդի վստահությունը վայելելու, որտեղ ընդդիմությունը նույնպես պիտի լինի լեգիտիմ, ոչ միայն իշխանությունն, այլև ընդդիմությունը, այսինքն մենք պիտի ձևավորենք
ընդլայնենք ավելի ճիշտ լեգիտիմ ընդդիմություն, որը պիտի հասնի իշխանափոխության։ Իսկ այն ժամանակ ով ում հետ կգնա, ով ում ցուցակով կգնա ընտրությունների, կամ ով ում կպաշտպանի, դա արդեն երկրորդական է։ Կարևորը ստեղծել միջավայր, ստեղծել մթնոլորտ, որ ընտրությունները անցնեն նորմալ։ Իսկ համոզված եմ, երբ որ իշխանությունները, ինչպես ասում են, հրաժարականի միջոցով կգնան, այսինքն ընդդիմությունը կհաջողվի, ժողովրդին կհաջողվի իշխանափոխություն անել, այդ ժամանակ լրիվ ուրիշ իրավիճակ կլինելու։